Hey. Artem tabakanın mısdıydı? Ay ima zımarı yekap. Zare rambuk çovin tıklorasıl. Dab Juna galis? Jun. Հեսա մի քիչ էլ նստի գնանք խաղանք։ Ինչպե՞ս եք։ Տարեբես կա։ Բայ բոլորին։ Դավիթը իր ձուիկն ա ուտում, կեսօր է մեզ մոտ, իր համար մաման համեղ ձվածեղ ա պատրաստել բանջարեղեններով, ինքը շատ ա սիրում։ Մեզ մոտ այսօր շաբաթ օր է եւ ինչ ենք անելու այսօր, մեր ընկերներն են գալու Վեզուլից մեզ հյուր։ Ուզում ենք գնալ Մարշե Նոել մի քիչ մանգալ։ Դե Ջունա գալիս, բավականին ցրտել է, մինչև երեկո տեսնենք ոնց ա լինելու։ Երեկոյան կողմ ավելի գեղեցիկ է, իմ այսպես լուսեր որ վառված է լինում, ավելի սիրուն ա։ Գնալու ենք, լավ մանգանք, տաք գինի խմենք, այս տարի դեռ տաք գինի չենք խմել։ Մի խոսքով գնալու ենք Մարշե Նոել ձեզ հետ միասին, համաձայնեք։ Լսում եմ, որ ասում եք, այո, այո, արի է, համաձայն եք։ Դե ուրեմն մնացեք մեզ հետ եւ բոլորի ցանկանում եմ լավ օր։ Այհան։ Another photo։ This is the signature. Այո։ Ganzes ne galen. Ուդե, իվեր։ Բարև ձեզ։ Նունեն ճանաչում բոլորը երևի։ Էտա եկել ենք Մարշե Նոել։ Դավիթին փողել ենք լվացի։ 4-ով դուրս ենք եկել։ Ո՞նց է խոսքը։ Սխալ ձվարի։ Մտանք խանութ։ Սխալ ձվարիցն ա։ Այստեղից հա, կուրկա եմ առել, շուն եք առել։ Ես իմ կուրկից անուն է։ Ահա, մոտիկից տոնածառը վերջապես կտեսնենք այսօր։ Մի անգամ են գնանք ենք հոմս։ Ջեսամ։ Մենք իշխան մարդկա։
տակ գինի, առանց տակ գինի չի լինի, էլի։ Տակ գինի միայն այս սեզոնին է։ Ինչ արժի 35 սանտիմետրը 5 եվրո։ Խաղաղություն ու առողջություն։ Շատ լավ է։ Տակացանք ենք, շատ լավ է Դավիթին չի ծերը։ Մեն ինչ ասում։ Յո, ուրտես պարտադիր կարելի։ Հատուկ եկել է, հատուկ եկել է Ստրասբուրգ, Ստրասբուրգ որտակ գինի։ Դա գինի խմել։ Էսի ոնցոր։ Հեչե չէի գա, չէ։ Չէ, մեր մոտ էլ կա գինին, բայց էս Ստրասբուրգ գինը մի տեսակ ուրիշ է։ Արամատներից է։ Իրանք շատ լավ համադրում են։ Շատ համեղ է, իրոք։ Ամեն ինչը տեղ-տեղին լցրել են։ Ու ասեն, որ շատ ձուկ տա, հենց տեղին այս տակ գինին խմենք ու տաքանա։ Ստրասբուրգը հավանում ես, ունեն։ Շատ։ Հետ ու վեզուրն ես սիրում։ Հավանում էի։ Ինչը, վեզուրը։ Չէ, Ստրասբուրգը, բայց հիմի, որ արդեն մնացել ես վեզուրը, մնացել եմ վեզուրում, արդեն վեզուրն եմ սիրում։ Նեն ասում է, Վեզուլա այս տարի ավելի սիրում են Զարթարե, քան Ստրասբուրգը։ Ստրասբուրգը համարվում է Կապիտալ դ Նոել։ Սուրբ Ծննդյան մայրաքաղաք։ Բայց այս տարի չնայած ոչինչ, հա։ Չենք բողոքում, լավ է։ Այսպես էլ մնա շատ սիրելի։ Հա։ Արմինեն ձեզ ման կտա բախշե նորելու։ Maybe here, maybe we'll get lucky. Yeah. Yeah. Այստեղ շատ համեղ շուկ խուտ է տալիս, մեզոն կամեղ ձել, ձգով շուկ խուտը շատ համեղ այստեղ, բայց իմ սարկացը ավելի համով էր, հայ կար, իմ սարկաց շուկ խուտ ավելի համով չէ, լսիլ է լուստրաներն այստեղ, կամերան լավ չի կտա, մեր իրած հայկական հետո
տարին 40 անգամ էլ հատ-հատ այսպես նվանում ենք, փայլացնում ենք։ Չնայած հիմա էլ մարդ կա, որ ունես ինչ-ինչ պատմում ես թե իսկապես Ստրասբուրգը հեքիաթային քաղաք է դառնում այս շրջանում։ Շատ սիրում եմ։ Նորից դուրս ենք գալիս Տոնածառի հրապարակը։ Շատ մարդա շատ ա, որ անկյունը գնում ես լիքը մարդ, լիքը տուրիստներ կա, չէ։ Բարևում եմ, որովհետև մեզ մոտ օր է փոխվել, այսինքն օրեր են փոխվել։ Վերջին անգամ, որ նկարահանեցի, շաբաթ օր էր, իսկ այսօր երկու շաբթի է, նոր կամերան վերցրել եմ ու շաբաթ օրվա վլոգն եմ ուզում շարունակել, հիմա բացատրեմ ինչու։ Դե տեսակ, շաբաթ օրը հյուրեր ունենք, մեր ընկերներն են եկել, միասին գնացինք Սուրբ Ծննդյան այդ տոնավաճառը, լավ ման եկանք, այդ ցրտին մրսելով լավ ման եկանք, ընթացքում տակ գինին մեզ լավ տակացնում էր, ուժեր տալի, որպեսզի շարունակենք։ Եկանք տուն, մրսած, սառած, Արմինեն մի հատ իր համեղ լավ թեյերից հյուրասիրեց իր հյուրերին, այդպես նստեցինք, զրուցեցինք, մի խոսքով շատ լավ ժամանակ ենք անցկացրել մեր ընկերների հետ։ Իրենց ճանապարհեցի ու վլոգն էի մոնտաժում ու տեսա, որ ընդամենը տևում է 11 րոպե։ Դրա համար էլ այսօր եմ շարունակում մեր բլոգը։ Մակ ասեք, Դավիթը ուր է։ Դավիթին տարել եմ մանկապարտեզ, այսօր կեսուրից հետո ինքը մանկապարտեզ է, և ես շատ կարևոր գործ եմ ուզում անել ձեզ հետ միասին։ Այստեղ ունեմ մեկ բաժակ սուրճ, եթե ցանկանում եք, սպասում եմ, գնացեք անպայման ձեզ համար էլ մեկ բաժակ սուրճ պատրաստեք։ Սպասում եմ։ Առիթից էլ օգտվում եմ, քանի Դավիթը տանը չէ, քանի որ սա իր համար է, չեմ ուզում, որ նա տեսնի, այս քանի օրա եկել ա ու այդպես մաման պահել ա, ձեռք չի տալիս, որովհետև որ բացեմ, Դավիթը կգա անպայման, որ տեսնի ինչ ա, իսկ ես չեմ ուզում դեռ տեսնի։ Դե հիմա չերկարացնեմ, ասեմ ինչ է, ինչի մասին եմ այսքան խոսում ու խոսում, որ Դավիթը չտեսնի։ Այսպես, մի հատ մեծ ծանրուց ա եկել Դավիթի համար, ինչպես նշեցի, քանի դեռ տանը չի, առակ միասին բացենք, տեսնենք այս ինչ ծանրուց է եկել Դավիթի համար։ Ինչպես միշտ այս շրջանում Դավիթը լիքը նվերներ է ստանում, ովքեր որ մեզ արդեն ի սկզբանե հետևում են,
Գիտեմ, որ շուտով Դավիթի ծնունդն է, նա ծնվել է հունվարի 1-ին, այսպես լիքը նվերներ է ստանում։ Տեսնենք, տեսնենք, ինձելա շատ հետաքրքիր, թե ինչ էր կա մեջ։ Հիմա հերթով բացենք։ Հիմա հերթով հանում եմ ու ձեզ ցույց եմ տալիս, ես էլ ձեզ հետ միասին տեսնում եմ, թե Դավիթը ինչ նվերներ է ստացել, բայց այստեղ հասկացա, որ միայն Դավիթի համար չէ, նվարդիկի համար էլ է։ Հիմա ամբողջը ցույց կտամ ու հետո կասեմ, թե այս ինչ ծանրոց է եւ ումից ենք ստացել։ Սա նվարդիկի համար է։ Դավիթի համար այսպիսի տիպեր են, սպաղի երեխան, իրա սիրելի խաղը, ինքը ջրաներկով նկարում է և մուլտ ֆիլմերի մեջ է երևի տեսել, որ երեխաները ներկը կսում են իրենց ձեռքերին և ձեռքով են այսպես նկարում, ինքը հիմա այդպես է անում, այդ ջրաներկով ջրաներկը կսում է իր ձեռքերին ամբողջ ու այսպես սկսում է ձեռքերով տպ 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 թղթի վրա։ Դրա համար հատուկ ջրաներկեր կան եւ Դավիթը նվեր է ստացել այդ ջրաներկից, որպեսզի լավ իր թաթիկներով նկարի։ Իսկ թվում է ինքը շատ ուրախանա։ Ինչ կան, հատ այսպիսի կապիկ, երբ որ դու ինչ-որ բան ես ասում, ինքը շարժվում է, ինչ-որ այդպիսի մի բան է, անպայման միասին կփորձենք, կտեսնենք, թե ինչ անում այս կապիկը։ Ուզեմ ասեմ, այսպես սովորական կապիկ չէ, ինչ-որ մի բան անում, խելացի կապիկ։ Քանի որ Դավիթը դինոզավրներ շատ է սիրում, իր համար այսպիսի բերել դինոզավրների գիրք է։ Փոքրիկ մեքենա, հիշողությունը զարգացնող այսպիսի խաղ է, փայտյա է, քաղցրավենիքներ, շոկոլա, Սան Նիկոլայի այսպիս շոկոլաները, Սան Նիկոլա շոկոլա, քաղցրավենիքներ են կա Դավիթի համար, այս մյուսն է հիշողության մեմորի խաղեր են, որ երեխան իր հիշողությունը զարգացնի, այս մեկը փակ է, Դավիթ հետո կբացի, անպայման ցույց կտամ սրա մեջ ինչ կա, և այստեղ այսպես փոքր կուրտկա Դավիթի համար, ներային լավ ուշ կուրտկա, հետո այստեղ ինչ կա, դիզիզա, Դավիթի դիզիզա, ինքը դինոզավրներին ասում է դիզիզա, այսպիսի գեղեցիկ գույներով դիզիզա, երևի գիտեք, որ Դավիթը կենդանիներ շատ է սիրում, դրա համար էլ ինքը այսպիսի գեղեցիկ կենդանիներ է նվեր ստացել, փիղ, կրյա, մի հատ էլ փիղ այսպիսի, այսպիսի հետաքրքիր փղիկա, ապ, մի հատ էլ այսպիսի փղիկ, այստեղ վերջ, ու սրամից ինչ այսպես լավ փաթեթավոր ապա, մի հատ տեսնենք ինչ ամեջը, կոկտելի կամ հյութի այսպիսի գեղեցիկ բաժակ, ինքը ապակյա է, դրա համար այսպես լավ փաթեթավորել էին, որ հանկարծ չկոտրվի, այստեղից բացում ես, ինչ ուզում ես մեջը լցնում ես, և ամանորյա տրամադրություն, մի հատ էլ կա, տեսնենք նույնիցա, այո,
նույնը։ Այսպիսի երկու հատ գեղեցիկ բաժակներ։ Այստեղ ինչ-որ մորթի եմ տեսնում։ Ձեզ եմ ցույց տալի քիչ-քիչ։ Ապլա։ Ինչ եք կարծում, սա Դավիթի համար է։ Ճիշտ եք, Դավիթի համար չէ։ Սա Նվարդիկի համար է։ Ապ։ Մի խոսքով Նվարդիկն էլ գեղեցիկ նվերներ ունեցավ։ Մի հատ պատմեմ։ Գեղեցիկ, տեսնում եք, ապ, իսկ թվումա Նվարդիկը չի նեղանա, որ հակել եմ, ուղակի ձեզ ցույց տալու համար, թե սա ինչ է, ասեմ, որ շատ սիրուն է, ինձ շատ դուր եկավ, իսկ թվումա Նվարդիկին էլ շատ դուր կգա, մեկ-մեկ էլ ես կհակնեմ։ Նվարդիկին կասեմ, Նվարդիկ ջան, հավանում ես, հակի, չես հավանում, մաման կհակնի, ճիշտ չեմ ասում։ Վերջ, այսքանն էր մեր ծանրոցը, բացեցինք միասին, կիսվեցի ձեզ հետ, ձեզ հետ միասին ես էլ բացահայտեցի, թե ինչ կար ծանրոցի մեջ, ու հիմա ասեմ արդեն, թե ով էր ուղարկել մեզ այս ծանրոցը, որտեղից է եկել։ Այս ծանրոցը եկել է Հոլանդիայից, Դավիթի տատիկն ու մորակուրն են ուղարկում։ Այս գեղեցիկ մորթիով այս վերարկուն հայրիկիս ամուսնու իրենց ապրանքանիշն է, էլ եք տեսել, ուղարկել են իրենց ֆիրմայի շուրերից։ Դե Դավիթին շատ էր նվերները, քանի որ Դավիթի ծնունդն է շուտով և համանորյա նվերներ են ուղարկել մորակուրն ու տատիկը Դավիթին։ Բոլորն էլ շատ լավն էին, իմ համանորյա բաժակները շատ սիրուն են, անպայման իրենց կօգտագործեմ, ապրեն տատիկն ու մորակուրը։ Դավիթի նվերները, որ պետք է փաթեթավորեմ և դնեմ տոնածառուտակը, դեռ չեմ ուզում դնեմ, որովհետև կգնա կգա ու ամբողջը կուզենա բացել։ Հիմա այս բոլոր ինչը, որ պետք է իրան նվիրենք, նույնպես տոնածառը տակը, տատիկի ու մորաքրոշ նվերները, բոլորը այստեղ կդնեմ ու արդեն քիչ-քիչ կսկսեմ փաթեթավորել։ Ահա, բացեցինք միասին մեր մեծ ծանրոցը և տեսանք, թե ինչ կար մեջը, և ասացի, թե ով էր ուղարկել։ Մի խոսքով կիսվեցի ձեզ հետ, ամեն տարի այս օրը մենք միշտ ստանում ենք մեծ ծանրոց Հոլանդիայից, իսկապես այս բաժակները շատ հավանեցի, այսպես գեղեցիկ նոր տարվա տրամադրություն են հաղորդում, շատ եմ սիրում այսպիսի բաներ։ Ինչ էի ասում, հա, այստեղ մի հատ էլ ծանրոց ունեմ AliExpress-ից, բայց սա կթողնեմ հաջորդ վլոգում, միասին անպայման կբացենք, այսօր ձեռք չեմ տա։ Ես արագ գնամ վլոգը մոնտաժեմ, տեղադրեմ, որովհետև շատ եմ ուշացնում։ Դե ինչ, այստեղ ձեզ ասեմ ցտեսություն, լավ մնացեք, առողջ եղեք, շատ շնորհակալ եմ, որ մնացիք մեզ հետ մինչև վերջ, հուսով եմ հավանեցիք և կհանդիպենք շատ շուտով։ Պակա-պակա։